Այսօր սեպտեմբերի 15-ին ամբողջ Վրաստանում նշվում է գիտելիքի օրը։ Օրվա խորհուրդը պահպանելու, սովորողների մուտքը տոնական և հիշարժան դարձնելու նպատակով դպրոցներում անցկացվում են տոնական հանդիսություններ, նվիրված գիտելիքի օրվան։ Առավոտից քաղաքի թիմ 1 հանրային դպրոցի բակում էին հավաքվել տարհական, միջին և բարձր դասարանների աշակերտները, ծնողները և ուսուցիչները։ Ողջույնի խոսքով հանդես եկավ դպրոցի տնօրեն Դիանա Թումասյանը։ Նա շնորհավորեց բոլոր աշակերտներին նոր ուսումնական տարվա կապակցությամբ և հղեց իր բարեմաղթանքները։ Ոնց գիտենք, այսօր ամբողջ Վրաստանում սեպտեմբերի 15-ին սկսվել է նոր ուսումնական տարին։ Մեր դպրոցներ, մեր Նինոց Միրայի թիվ 1 առաջի հանրային դպրոցները սկսեց իր ուսումնական տարին, մենք լսեցինք Վրաստանի պետական հիմնը, և հետո ողջունեցինք մեր ուսուցիչներին և աշակերտներին և հրավիրեցինք դպրոց։ Ինչ ասեմ, շատ ուրախ ենք, որ այս տարի օնլայն չսկսեցինք ուսումը, հույսով եմ լավ կլինի ամեն ինչ, և ամբողջ Վրաստանի ուսուցիչներին և աշակերտներին ցանկանանք հաջողություն, համբերություն, որ լավ սովորեն, կայուն գիտելիքներ ձեռք բերեն, տարեվերջին լավը սկսենք ուսումնական տարին, որ տարեվերջին ցանկալի արդյունք ստանանք, հպարտանանք մեր ձեռքբերումներով։ Դե մենք անցած տարի ունեինք 5 գերազանց աշակերտ և հպարտացանք դրանով։ Մի հատ էլ նշեմ, որ մեր գերազանց աշակերտները անվճար ընդունվեցին Վրաստանի պետական համալսարանները։ Օրը տոնական էր և առանձնակի ջերմություն էր հաղորդում տարական դասարան հաճախող երեխաներին, ովքեր գիտելիք ստանալու համար իրենց առաջին քայլերն էին անում դեպի կրթօջախ։ Ուսումնական տարվա առաջին օրվա վառ տպավորություններով նրանք կքայլեն կյանքի մի նոր շրջան։ Այսօր առաջ անգամը իմ փոքր տղային եմ իր առաջին դասարան դերոյին։ Այսօր շատ երջանիկ եմ ես, ինքը շատ ուրախացել երեխան, ուզում եմ բոլոր երեխաներին, որ այսօր առաջի դասարան են գնում, ընդհանրապես բոլոր երեխաներին, որ դպրոց են հաջողում, ցանկանում եմ հաջողություններ, կանաչ ճանապարհ, լավ սովորեն, որովհետև գիտելիքը դա առաջնային է, ու ցանկանում եմ իրենց կանաչ ճանապարհ։ Վրաստանի կրթության և գիտության նախարարության որոշմամբ այս տարվա տարական դասարանների սաները նույնպես ստացան իրենց հասանելի համակարգիչները։ Այսօր սեպտեմբերի 15-ն է, Վրաստանում նոր ուսումնական տարվա սկիզբը։ Բոլորս ուրախ հաճախում ենք դպրոց և բոլոր իմ դասարանցիներին, ինչու՞ չէ նաև դպրոցի մնացած աշակերտներին, ուսանողներին և բոլոր այն մարդկանց, ովքեր սովորում են ուսումնական հաստատություններում, մաղթում եմ լավ ուսումնական տարի և հաջողություններ։ Ես շատ ուրախ եմ, որ սկսվել է նոր ուսումնական տարին, նորից հանդիպել եմ իմ ընկերներին և սիրելի ուսուցիչներին։ Շատ ուրախ եմ և հուսով եմ, որ այս տարին լի կլինի նոր ձեռքբերումներով։ Ցանկանում եմ, որ բոլորն ունենան ուրախ, հաճելի ուսումնական տարի։ Նոր ուսումնական տարում կրթության ոլորտի բոլոր պարտականությունները տրված են մանկավարժին։ Նրանց համար սկսվում է աշխատանքային առավել պատասխանատու շրջան, որի ընթացքում նրանք կրթելու և դաստիարակելու են գիտելիքներով հարուստ ու արժանի սերունդ։ Տոնական օրվա կապակցությամբ դպրոցի առաջին դասարանի դասվար Նարինե Կոնդյանը շնորհավորանքի և բարեմաղթանքի խոսքեր հղեց սիրելի աշակերտներին, մաղթելով լուսավոր ճանապարհ և բարձր առաջադիմություն։ Իսկ կրթօջախի մանկավարժական անձնակազմին, ում վստահված է սերունդների կրթության ու դաստիարակության դժվարին գործը, հաջողություններ պատասխանատու աշխատանքում։ Իրոք օրը հուզառատ է լի ապրումներով, հաճելի սպասումներով, տոգորումներով, վեց տարեկան իմ փոքրիկ սաները, ես մայրիկների ձեռքերից պինդ բռնած, երերում թոթովախոս ու վարանոտ քայլերով առաջին անգամ շեմեցին մայր կրթօջախ։ Այստեղ նրանք պետք է ձեռք բերեն համապատասխան գիտելիքներ, կարողություններ ու հմտություններ, որոնք պետք է լիարժեք օգտագործեն ու կիրառեն կյանքում, կերտեն վաղվա իրենց ապագան։ Չէ՞ որ այսօրվա լուսաչման կիկը վաղվա մեր լուսե ու վառ ապագայի լուսե կյանքի առավաճան է լինելու։ Մենք էլ նրանց պետք է հոգեբանական խոր վերաբերմունք ցուցաբերենք, իհարկե պետք է սիրով, ջերմությամբ, հոգատարությամբ տոգորենք և պատրաստ լինենք ամենաանսպասելի, ամենաանկանխատեսելի իրավիճակների,
Չէ որ 6 տարեկան երեխան ունի, տարբեր հոգևոր կերտվածք, տարբեր խառնվածքային առանձնահատկություն, անկախատեսելի իրավիճակներ կարող են ունենալ դասի ժամանակ, մենք պետք է խոր հոգեբանության մոտեցում ցուցաբերենք նրանց եւ վերաբերվենք երկրորդ մայրիկների նման։ Օգտվելով առիթից, շնորհավորում եմ իմ մանուկներին, իմ սաներին, դեսմամիա, առաջին դասարան շեմելու կապակցությամբ, նոր ուսումնական տարվա կապակցությամբ եւ աշխարհի բոլոր մանուկներին եւ ցանկանալ ուսումնառության բարի օրեր ու ամենակարևորը խաղաղ երկինք։ Փարվանա հերոստատեսության անձնակազմը նույնպես շնորհավորում է բոլոր դպրոցականներին նոր ուսումնական տարվա կապակցությամբ։ Պետության վաղվա օրը երաշխավորված է, եթե հասարակությունը կրթված է։ Ուսման մեջ ունեցած ձեռքբերումներով ու հաջողություններով կկառուցվի մեր վաղվա օրը, մեր երկրի ապագան։